ընդամենը մեկ րոպե, եւ քո պատկերացումները ապագայի նկատմամբ հնարավոր է ամբողջովին փոխվեն։ Դրա համար հարկավոր է, որ դուք փակեք աչքերը եւ պատկերացնեք։ Պատկերացրեք, անցել է 10 տարի այս պահից եւ ձեր բոլոր երազանքները հօդս են ցնդել։ Այն, ինչ հիմա դուք երազում եք կամ ցանկանում եք ունենալ, լրիվ հակառակ կերպ են իրականացել։ Դուք ունեք շատ վատ աշխատանք, վատ առողջական վիճակ, շատ դժբախտ ընտանեկան կարգավիճակ։ Եվ ահա օրերից մի օր դուք թերթում եք ալբոմը եւ տեսնում եք ձեր 10 տարի վաղեմության նկարը եւ ասում եք. «Երանի հնարավորություն լիներ 10 տարի հետ վերադառնալ, ես այլ կերպ կանեի ամեն ինչ»։ Եվ ահա բացում ենք աչքերը, դուք ետ եք վերադարձել, ապա ի՞նչ կանեք այլ կերպ, որպեսզի 10 տարի հետո լինեք ավելի լավը։ Գրեք մեկնաբանություններում։